Չեմ բան։ Որ երկիրն եք ուզում։ Վերցրեք, տեսեք, տեսեք հիմքի ինչն է հարաբերությունների, ինչ է։ Հազան իշխանության կողմից կրկին անդրադարձել են շարժմանը, նշելով, որ առանց այն էլ Այդ շարժումը ինչին են անդրադառնում։ Դե ամեն դեպքում իրենց հարցազրույցներում անդրադառնում են։ Արելա, մերը ինչին են անդրադառնում։ Իրենք այնպես են անում, որ չվարի ամեն դեպքում։ Ասում են Մեռած շարժումի մասին ինչ են անդրադառնում։ Ոայ, լեմիրոպե։ Այստեղ այ ավազակ։ Ես երբես եկել։ Որ առաջ։ Ավազակապետության ներկայացուցիչ։ Ակեզի ճնախանդես անգազնին։ Ոնց եք։ Ներս կտունայք։ Արի կատ ճան։ Շատ հարազատ մարդիկ են, սիրտ ու հոգի մարդիկ։ Ասում են առանց այն էլ հեղինակազրկված եկեղեցին, էլ ավելի է հեղինակազրկվել, և նրանք դրանից առանձնապես ուրախ են, քանի որ ինչքան թուլանում է եկեղեցու դիրքերը, այնքան ավելի ուժեղանում է պետությունը։ Շուտ կգնան դժողք։ Իրենց պետությունը ավելի է ուժեղանում այդպես։ Որ պետությունը։ Ենք որ քանդել են, հա, ավելի ուժեղ կքանդվի, չէ, են մնացած փշրանքներն են կվերջացնեն, կոչնչացնեն այդ պետությունը, պետություն են թողել, պետություն կա, փշրել են, ոչնչացրել են, արյունով, քրտինքով կառուցվածը ոչնչացրել են ուղղակի։ Չկա պետություն, որպես այդպիսին, փշրանքների վրա ենք մենք, այս մարդիկ են կրում, այդ փշրանքներն են զորով կրում են, բռնել են, ատամներով բռնել են, որ չկործանվի։ Պետության ցուցիչը ներքին հանդն է, գնացեք տեսեք։ Պետության ցուցիչը շուրնուխն է, գնացեք տեսեք, թե դրոշը որտեղ է խփած թշնամու։ Ցուցիչը տավուշն է այսօր, որ այդքան խոսեցին, մի միլիմետր հող չեն վերադարձրել այդ մարդիկ։ Հասկանում եք, այդ է պետությունը։ Պետությունը դա է, որ դրսի պետությունից Թուրքիայից ասենք զանգում են, ասում են Պաղեստինը կճանաչես, ու իրենք Պաղեստինը ճանաչում են, կամ Պաղեստին չլինի որևէ այլ երկիր, որևէ այլ խնդիր, կապ չունի, դա է պետությունը։ Թշնամուդ երկրի ղեկավարն ասում է սահմանադրությունը պետք է փոխեք, ասում են այո, պետք է փոխենք, ամեն ժանգլերություն անում են, որպեսի այդ կետը փոխեն, որ բավարարեն են մարդու ասածները։ Այդա պետություն, դա պետությունը, ինքը պետությունը քարտեզի վրա, բայց սրանց պատճառով եւ միջոցով պատված զրկել են ամբողջությամբ, ստորացրել են, նվաստացրել։ Իրանք պարզապես մի հատ ինչ հոգեբանության, մի հատ ինչ-որ գործի վրա նստած մարդիկ են, որ այդ գործը քայքայում են ամբողջությամբ։ Իրանց համար ինչ պետություն, ինչ հայրենիք, ինչ իղձեր, ինչ երազանք, ինչ տեսիլ արդարության հասնելու։ Այսօր դատախազության կազմավորման 106-րդ տարեդարձն էր, Նիկոլ Փաշինյանը ելույթեր ունենում եւ ասում էր այս ժողովը դատախազությունը կձերբակալեր սահմանադրությունը տևապես խախտելու համար, վերջին դրվագնել ահավասիկ տավուշը։ Հակացուտ են շատ հավանաբար։ Իրան էլ հարց տվեք։ Արագացոտն։ Արագացոտն ո՞ր։ Շարժումը ակտիվ փուլ երբ է մտնում, ասում է թեժաշուն, երբ է լինելու թեժաշունը։ Այս իրենից, Կորին ջան, էլ սրանց ակտիվ ի՞նչ անենք օրինակ։ Առաջ ավելի ակտիվ է փողոցը։ Էլի կլինի, Երևանում ակտիվ չի նայեք։ Նայեք, շարժումը պետք է մենք այդ հոգեբանությունից ու տրամաբանությունից մի քիչ դուրս դիտարկենք։ Ինչու եմ սա ասում, որովհետև մեր մտքի մեջ այն է, որ Վարդան բարի օր, լավ եք, մեր տրամաբանության մեջ կամ տեսանելիության իմաստով մենք ուզում ենք, որ անպայման այս փողոցներում ինչ-որ բան տեղի ունենա, չէ՞։ Շատ բարի, դա ընդցուցիչն է,
կարևոր ցուցիչն է, որը որոշակի իմաստով նաև այդ ազդեցությունն է գործում։ Բայց այսօր թե համացանցային տիրույթում, թե մնացած այլ ուղություններով, օրինակ Սյունիք այցելությունը ոչ մի բանով պակաս չի Երևան տեղ ունեցողից։ Զուտ տրամադրությունները իմանալու նաև մարդկանց, զուտ տրամադրությունները, ես ձեզ վստահեցնում եմ, այն ինչ որ մենք տեսնում ենք, չկա այդպիսի բան։ Դրա ընդամենը 2%-ն է, որ կարող է ճշմարտության մոտ լինել։ Մարդիկ զզված վիճակում են բոլոր առումներով։ Կապանում տեսակ ինչքան մարդեր հավաքվել, դեռ ճնշումները վրադիր, հիշեք սա։ Մարդկանց ճնշում են անխնա, ով մի քիչ կարողություն ունի կամ տեսանելիություն ունի, հաջորդ օրը ինչ-որ տեղում է, կամ նախապես։ Սիսիանում տեսակ ինչ-որ տեղ ունեն, դո մեղրիում հենց, այդքան մարդկանց վախացնելու ճնշելու մեջ, գիտեք ինչ էին ասում մարդիկ մեզ, ասում են ցանկապատը, որ ցույց է տվել ագարակումը, մեղրիում են ասում։ Այսինքն մեր ասելիքները հասել է ամենտեղ, հասնում է ամենտեղ, մարդիկ վերլուծում են և ասում են նույնը ներքին հանդ, ինձ հարցում են, ասում վերջը ցանկապատը գտակ թե չէ, իրենց է ասել է ցանկապատը ցույց տվել։ Հիմա ես դա եմ ուզում ասել, դա որոշակի իմաստով արդյունք է, թե արդյունք չի, արդյունք է անշուշտ, երկրի տրամադրությունն է փոխվել և փոխվում և ավելիով է փոխվելու։ Մենք պետք է հասնենք նրան, որ ամեն անկյունում այս մարդուն հասկանա, որ ինքը չարիկը, սուտը, ինքը մահը, տուն ավերողը, գերեզման քանդողը, ներքին հանդը գերեզմանը չունի, այսօր փոխադրել են ներքին հանդը գերեզմանը, կորյուն։ Դուք պատկերացնում եք ով որ գյուղից է կամ համայնքից է, պատկերացնում եք ձեր համայնքում կամ գյուղում ժողովուրդ գերեզմանները վերցնի, տեղափոխի ասենք մայրբանկ, համայնքային կենտրոն, գնացել են գյուղ ներքին հանդ, մարդիկ ներողություն են խնդրում ժամի առումը, որովհետև պիտի գնան 40, ասում լավ 40-ը գյուղի մեջ էլի, չէ, մենք էլ գյուղի մեջ ենք, մենք էլ կգանք, չէ, ասում են գյուղում գերեզման չկա, լրիվ տեղափոխել են, կեսը մնացել է, կեսը ավելը թուրքերին է մնացել, այն մնացածը տեղափոխել են, եղածով տեղափոխել են, ուր են գնում, գնում են Կապան։ Հիմա 40-ի արարողության համար մարդիկ ամբողջ գյուղով, մանավանդ գյուղացի է հարգված մարդ, վեր են կացել, գնում են Կապան, սա նորմալը, ես ուրիշ բան չեմ ասում ձեզ, մարդկային օրեն ընկալելի է սա, ես մարդ ուր գնացել է մահ, ավերակ, դժբախտություն, հետքերը նայեք, բոլոր հետքերը նայեք։ Եվ ներքին հանդում ինձ ասում են մարդիկ, ներքին հանդա գնացել ցույց տվել այդ ինչ որ է ցանկապատ կոչած, մարդը նստած նույն տաղավարում, ասում է վերջ է ցանկապատը գտակ թե չէ։ Եվ մի բան էլ ասեմ Սրբազան, դուք կներես Կորյուն ջան, հիմա երկրի մի երկրի ղեկավարի մասին, որ իր բնակչությունը այն երկիրը, որի երաշխավորն է ինքը, բնակիչները, թե կուզ մի հոգի, ասեմ, որ ինքը ստախոս է, դա նորմալ է դա։ Ասել եք, որ եթե նույնիսկ մենակ մնակ, եթք այլ անողը չեք, ձեր մասով, ինչպես ասում են, չեն կասկածում, բայց ձեր թիմակիցների մասով դուք կարող եք նույնը ասել, այն քաղաքական ուժերի մասով, ովքեր ձեր կողքն են, վճռականությունը։ Ես հասկանում եմ ինչ եք ակնարկում, բայց ես նորից ասեմ, այս շարժումը ոչ մի պարտադրանք ունեցող շարժումը, ոչ մի պարտադրանք, մարդիկ կան կհուսախապվեն, մարդիկ կային վարկագծից կարող են նեղվեն, մարդիկ կա խոսույթը կամ խոսելիքը կամ գաղափարը իրենց ընկալումներին չհամապատասխանի ի վերջո, մարդիկ կան շատ ջանադիր ընդունեն, այս շարժումը դրա մասին է, ինքը իրեն շտկելով, ուղղելով, առանց որևէ մեկին ոչ նեղացնելու, ոչ քաղաքական գնահատականներ տալու, ես ով եմ, որ մեկին քաղաքական գնահատ, ամեն մարդ իր ընկալումներն ունի, ովքեր հավատում են, ովքեր անձնականացրել են, շատ կարևոր բան եմ ասում, իրենց համար անձնական խնդիրը նաև,
լուրջ է, ինչպես հաց ուտելն է, ինչպես գործի գնալն է, այդպես էլ է շարժումը։ Անձնական հարց է իրենց համար։ Ովքեր այդպես են մտածում, այդ մարդիկ են գնալու, առանց որևէ մեկին դուրս դնելու, նեղացնելու, այո, տարբերություններ կլինեն, հազար ու մի բան կլինեն, կարող է բանավեճը լինի, խնդիր չկա, ես անձնապես կամ որևէ մեկը թշնամություն չունի որևէ մեկի հանդեպ։ Այդ պատկերը, որ ուզում ենք ստեղծել, բաժանվեցին, չբաժանվեցին, մենք ոչ մեկս իրար այդ ամուսնական կոնտրակտ չենք ընկել, ոչ էլ ասել ենք, թե բաներ պետք է, ալիմենտներ պետք է վճարեն կամ ինչեր անեն, չէ, սա բնական ընթացքով շարժումը։ Կարող է մեր քաղաքական դաշտը իր փորձառության համապատասխան չի ընկալում դա այդպես, մի գուցե, բայց պետք է ընկալեն, պետք է խորքը տեսնեն, եւ ես ասել եմ, այս շարժման թիրախը մեկն է, սատանան պետք է գնա, վերջ, տեսքով էլ պետք է մաքրվի, չի կարող մնալ, թե հոգին, թե ոգին բերած այդ մահն ու դժբախտությունը, եւ թե տեսքը պետք է գնա, ձև չունի չգնալու։ Քաղաքական խորհուրդը ձևավորվեց եւ դրա նպատակը ո՞րն է լինելու։ Դրա կատարում է ունենալու։ Սիրելիս։ Հասկանում եմ, գնալու ենք հեսա, վերջին հարցն է։ Վաղը կլինի ինչ որ լինելու է, մենք կտեսնենք նախ քաղաքական դաշտից ովքեր են մասնակցում, ինչ առաջարկներով են մասնակցում, մենք որոշակի մեր պատկերացումները կբաժանենք, եթե ընդունելի է բոլորի համար կամ ոմանց համար շատ լավ, եթե չէ, չէ։ Շնորհակալ եմ։ Thank you.